Պաշտպանության նախարարության զինուր ստուդիան ներկայացնում է զինուշ հեռուստացրագիրը, բարև ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել. Բարեգործական ակցիա Արցախի զինված ուժերում Grand Holding-ի ղեկավարությանն ընդունել է պաշտպանության բանակի հրամանատարը։ Մարտավարամասնագիտական քննություններ եւ ստուգարկներ Հայաստանի զինված ուժերում եւ Արցախի պաշտպանության բանակում շարունակվել են ավարտական քննությունները։ Ականային վտանգ հանրապետության 4 մարզերում ականազերծողներն հանդիպումներ են ունենում սահմանամերձ համայնքների բնակիչների եւ ուսուցիչների հետ։ Ձմեռային զորակոչի ընթացքում կլինեն զինակոչիկների ծառայության վայրի նշանակման նոր մոտեցումներ ու փոփոխություններ։ Օթային դարպասի պահապանների նոր սերունդն արդեն ճանապարհին է ուսումնական զորամասը հրաժեշտը տվել 2016-ի վերջին սաներին։ Ազգբանակ գաղափարի շուրջ ու զինվորին աջակցություն ցուցաբերելով Grand Holding-ի ներկայացուցիչներն այցելել են պաշտպանության բանակ, հանդիպել բարձրաստիճան սպաներին եւ զինծառայողներին։ Միքայել Վարդանյանին ընդունել է նաեւ պաշտպանության բանակի հրամանատարը։ Դեկտեմբերի 23-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը ընդունել է բարեգործական հերթական նախաձեռնությամբ Արցախում գտնվող Grand Holding-ի սեփականատեր Միքայել Վարդանյանին։ Շնորհակալություն հայտնելով տարիներ շարունակվող աջակցության եւ մշտապես բանակի կողքին լինելու համար, բանակի հրամանատարը վերջինիս հանձնեց Պաշտպանության բանակ հուշամեդալ։ Այնուհետև Լևոն Մնացականյանի ուղեկցությամբ հյուրերը եղան կենտրոնական ենթակայության զորամասերից մեկում, որտեղ անձնակազմին ներկայացնելով նախաձեռնությունն ու նախաձեռնության հեղինակին, Պաշտպանության նախարարը նշեց, որ դրանք ավելի են բարելավում ծառայողական պարտականությունների կատարման որակը, նպաստում բանակ հասարակություն փոխադարձ կապի ամրապնմանը։ Մենք միշտ զգում ենք մեր հասարակության աջակցություն ու պաշտպանության բանակին, որի համար երախտապարտ ենք բոլորին։ Միքայել Վարդանյանը վստահեցրեց, որ նման նախաձեռնություններ կլինեն նաև առաջիկայում։ Առաջին հերթին ես հասարակ հայ եմ, իսկ հայը պետք է պաշտպանի իր երկիրը։ Մենք այսօր կարող ենք ունենալ երկիր պետություն միայն հզոր բանակ ունենալով։ Եվ մեր սահմանները պետք է լինեն պաշտպանված մեր ժողովրդով, մեր բանակով։ Դրա համար իմ համար շատ կարևոր է մեր բանակը եւ սահմանամերձ տարածքները։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը դեկտեմբերի 23-ին ընդունել է Ռուսաստանի Դաշնության Պետական Դումայի հանձնաժողովի անդամներին՝ ՀՊՀ, Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքում կողմերը բարձր են գնահատել միջխորհրդարանական համագործակցությունը Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, քննարկել ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող հարցերի լայն շրջանակ։ Դեկտեմբերի 21-ին ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Գրասենյակի կողմից Տավուշի մարզի Բերթավան եւ ադրբեջանական Քեմերլի գյուղերի մերձակայքում անցկացվել է հայ-ադրբեջանական սահմանագծի այս տարվա վերջին դիտարկումը։ Միջ դիտարկումը ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի Դաշտային օգնականներ Խրիստո Խրիստոֆին, Պետեր Սվեդբերգին եւ Գենադի Պետրիցային Տավուշի մարզպետարանում ներկայացվել է սահմանամերձ այդ հատվածներում առկա իրավիճակը։ Բրիֆինգի ընթացքում մասնավորապես անդրադարձ է կատարվել ադրբեջանական զինուժի կողմից հայ խաղաղ բնակչության և սահմանամերձ ավտոճանապարհների ուղղությամբ արձանագրված կրակոցներին։ Այնուհետև տեղափոխվելով սահմանագից և երկու կողմից էլ չկրակելու երաշխիքներ ստանալով, որոշակի հեռավորության վրա անցկացվել է սահմանային դիտարկումը։ Դիտարկման ընթացքում միջադեպեր չեն արձանագրվել։ Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում դեկտեմբերի 21-ից 24-ը անցկացվեց 13-րդ գիտամեթոդական կոնֆերանսը, որը նվիրված էր բուհերում ուսումնական գործընթացի կատարելագործման ու կրթական որակի բարձրացմանը։ Կոնֆերանսի շրջանակում Հայաստանի Հանրապետությունում կրթության որակի ապահովման պատասխանատուները եւ ոլորտի առաջատար մասնագետները հանդես են եկել զեկույցներով, քննարկվել են համաշխարհային պրակտիկայում ներդրված առաջավոր փորձին, ոլորտում գիտատեխնիկական եւ մեթոդական ապահովման հեռանկարային ձևերին, ինչպես նաեւ կրթական նոր մոտեցումներին առնչվող մի շարք հարցեր։ Դեկտեմբերի 21-ին հուշ ցերեկույթ էր կազմակերպվել նվիրված զոհված ազատամարտիկ Կարեն Մանվելյանի ծննդյան 50-ամյակին։ Երբ ձեզ չեն թողնում ընտրության հնարավորություն, միակ ճշմարիտ ուղին ռազմիկի ուղին է։ Այս խորագրով անցկացված միջոցառման ընթացքում ներկաները վերարժևորել են ազատամարտիկի անցած ուղին, ներկայացրել հատվածներ նրա օրագրից։ Յուրաքանչյուր նման միջոցառում, որը նվիրված է հատկապես հերոսաբար իրենց կյանքը զոհաբերած, իրենց ամենալավագույն բանը, երդասարտությունը զոհաբերած մեր զինվորների, դա մեզ կենդանացնում է, մեզ ապրեցնում է եւ ոչ միայն մեզ, նաեւ մեր հետագա սերունդներին։
Դեկտեմբերի 18-ին էլ Օպերայի եւ Բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացավ ազգ բանակ խորագրով համերգը։ Բարեգործական միջոցառմանը մասնակցեցին Թաթուլ Ալթունյանի անվան հայկական երգի պարիպետական համույթը զինված ուժերի գլխավոր շտաբի նվագախումբը, ինչպես նաեւ պաշտպանության նախարարության երգի ու պարի համույթները։ Համերգի ողջ հասույթը կփոխանցվի ապրիլյան քառորյա մարտական գործողություններին մասնակցած զինվորների ընտանիքներին։ Հովանես Պարաշյան, Զինուշ։ Անկախ եղանակային պայմանների զինված ուժերում այս շաբաթ ևս շարունակվում էին ուսումնական կիսամյակի ավարտական քննությունները։ Մեր նկարանող խումբը եղել է երկրորդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում, արձանագրելով քննական գործընթացի առանցքային դրվագները։ Դեպի նշանակված դիրքերն առաջ։ Գլխավորը թիրախի ճիշտ նշանառությունն է ու անվրեպ խոցել է. Անշեղ ու անթերի։ Ահա այսպես երկրորդ բանակային զորամիավորման զորամասերից մեկի սպաներն ու ժամկետային զինծառայողները հանձնում էին քրակային պատրաստության նորմատիվները։ Նրանք անվարան են ու անվրեպ։ Թիրախներն էլ խոցվում են մեկը մյուսի հետևից։ Գործիչ արդյունքներ լինելու փաստը դա այն է, որ ամբողջ ուսումնական փուլիդասկում մարտական պատրաստության ծրագրով նախատեսված բոլոր միջոցառումները անցկացվել են։ Ցանկացած սպա, ցանկացած կարգի իրավունատար առանց ջանքու եռանդ խնայելու ուսուսանում էր ենթակա ազնակազմին։ Մոտակա լանջից հասնող հրընդյունն էլ վկայում է զորավարժանում ընթացող մեքենավարման քննությունների մասին։ Երրորդ երթուղով առաջ։ Արագ, ճշգրիտ ու վարժ գործողությունների շնորհիվ ծանր զրահտեխնիկան հաղթարում է ուսումնական վարժադաշտը, փոսրակներն ու կտրուկ վերելքները։ Մեքենավարման այսպիսի ունակությունները այստեղ համարում են օրինաչափ, քանի որ անկախ եղանակային պայմաններից տարվա ընթացքում անցկացրել են ուսումնական ծրագրով նախատեսված բոլոր դասաժամերը, վերհանել ու մեկ առ մեկ հղկել են անձնակազմերի մեքենավարման հմտությունները։ Ամեն ինչ արվել է, որ բարձր մակարդակի հասցնենք անձնակազմի հմտությունը, իմացությունը։ Այսօր արդեն ավարտել ենք հասցնում քննությունները եւ հպարտորեն կարող եմ նշել, որ անձնակազմը իրեն լավագույնս դուրս է վորեց։ Զինծառայության ընթացքում զինվորը ոչ միայն կոփվում ու տիրապետում է զենքին ու սպառազինությանը, այլև վերաիմաստավորում է հայրենասիրությունն ու հայրենիքի պաշտպանությունը։ Հենց այս նպատակին է ծառայում հասարակական պետական պատրաստություն առարկայի ուսուցումը, որի քննության ընթացքում էլ զինվորները ներկայացնում էին հայոց պատմությունը, հայրենանվեր հերոսների մարտական ուղին ու նրանց սխրանքը։ Հասարակական պետական պատրաստությունը ամբողջ զինված ուժերին տալիս է գաղափարական մոտեցում իրենց առջև դրված խնդիրների կատարման հարցում։ Եվս մեկ անգամ վերհիշում եւ ուսուցանվում են իրենց պատմությանը, իրենց անցյալին։ Լավ գիտեն, թե հայրենիքը ինչ բան է եւ ինչի համար են իրեն գտնվում բանակում։ Պատմությանը քաջածանոտ լինելն ու զինտեխնիկային փայլուն դիրապետելը, սակայն դեռ բավարար չեն հայրենիքի լիարժեք պաշտպանինելու համար։ Աներկբա է, որ զինվորը պետք է լինի նաև ամրակազմ ու կոպված։ Այս հատկանիշները ամրապնդելու հանձնառությունն էլ ստանձնել է զորամասի ֆիզղեկ մայոր Արտակ Խաչատրյանը։ Եղարքունիքի լավագույն մարզական ընտանիքի ավակը ֆիզպատրաստության առումով նույն պանջկոտությունն ու հայրական վերաբերմունքը ցուցաբերում է նաև զինվորների հանդեպ։ Զորամասը նույն իմ ընտանիքն է, նույն ուշացունը, որ ես դարձնամ իմ ընտանիքի վրա, նույն ուշացունը դարձնամ նաև զորամասի վրա, որտեղ զինվորը չի կարող լինել լիարժեք զինվոր, մինչև չունենա ֆիզիկական համապատասխան պատրաստություն։ Ընդհանուր առմամբ քննությունների արդյունքում ստուգվեց զինծառայողների մարտավար մասնագիտական պատրաստության աստիճանը, ուրվագծվեցին ստորաբաժանումների ձեռքբերումներն ու բաստողումները։ Ավետիսյան Կարեն։ Ես եմ։ 5 Ապրես, շնորհակալություն, Տղաճ։ Ծանոթանալով քննական հանձնաժողովի արձանագրած արդյունքներին, զորամասի հրամանատարը գոհունակությամբ նկատում է, որ զորաբաժանման զինվորների ճնշող մեծամասնությունը ստացել է գերազանց, իսկ մի փոքր մասն էլ լավ գնահատական։ Զինծառայողները ցուցաբերեցին բավականին բարձր ցուցանիշներ, սակայն մեզ համար ինքնանպատակ չի գնահատականը, կարևորը ստորաբաժանների մարտական պատրաստականության բարձր վիճակն է, որը որ փուլ առ փուլ ինքնակատարելա գործում եւ զարգացնում ենք։ Ապրիլյան պատերազմը մեզ ապացուցեց մեկ բան, որ մենք նույնիսկ անգամ թե բարոյական, թե իրավական հիմքեր չունենք, որ ունենալ նույնիսկ անգամ մեկ զինվոր առանց մարտունակության։ Միակ գրավականը դա է՝ մարտունակ բանակ, ապահով հայրենիք։ Այսպիսով ուսումնական կիսամյակի քննություններ ավարտվեցին։ Դրանց արդյունքներով կազմված ամփոփագրերի հիման վրա օրեր անց կտրվեն զորամասերի եւ զորատեսակների վերջնական գնահատականները, լավագույնները կխրախուսվեն, իսկ բաստողումները կշտկվեն սեղմ ժամկետներում։ Ներսես Իվանյան, Բոլոդիա Տեր Աստվածատրյան, Զինուժ։
Ժողովրդի կողմից ինձ վստահված Պետական սահմանի մարտական դիրքը Պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար Պարտավորվում եմ ցրփորեն կրել Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը Լինել զգոն և խիզախ Պատվով կատարել որդիական մարդկը Հայրենիքիս Եկեղեցուս Ընտանիքիս Ձնողներիս Զինակից ընկերներիս Ժամահատարներից սերը Հարգանքն ու պատիվ հաստատելու համար Աստծո օրհնությամբ Հզոր հավատքով Միշտ պատրաստ եմ մարդին Անոնիմ Մեր Եվ համայն Հայաստանի ապագայի Երդում եմ Արցախում նույնպես շարունակվել են ուսումնական փուլի ամփոփիչ քննությունները, ստուգող հանձնաժողովը շրջել է պաշտպանական շրջաններով և հետևել անձնակազմի ֆիզիկական և կրակային պատրաստությանը։ Թեմային անդրադարձել են Արցախի մեր գործընկերները։ Գնդապետ Սերգեյ Շաքարյանի հրամանատարությամբ գործող զորամասում դեկտեմբերի 19-ից 25 անցկացվեցին ամփոփիչ ստուգումներ, որոնք մեկնարկեցին շարային ստուգատեսով։ Պաշտպանության բանակի վարչության սպաներից կազմված հանձնաժողովը Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ-մայոր Կամո Վարդանյանի ղեկավարությամբ զորամասում ստուգարկներ և քննություններ ընդունեցին մարտական պատրաստությամբ բոլոր առարկաներից։ Ստուգվեցին զորամասի վարչության սպաների մասնագիտական գիտելիքներն ու գնահատվեցին հրամանատարական կազմի ղեկավարման ունակությունները։ Ամբողջ ուսումնական փուլի ընթացքում մենք լավ պատրաստվել ենք, մեր գիտելիքները ուսուցանել ենք մեր ենթականերին, բոլորը լավ պատրաստված են։ Ամփոփիչ քննությունները հնարավորություն ընձեռեցին մեկ անգամ ևս ստուգելու և գնահատելու նաև զորամասի կրտսեր հրամանատարների և շարքային կազմի մարտունակությունն ու առաջադրված խնդիրների ժամանակին և ճիշտ կատարման ունակությունները։ Արքան ստուգումները անցել ենք նախապատրաստական շրջան, նույնիսկ պատրաստել ենք լավ, դրամատացել ենք շատ լավ ստուգումներին, քննություններին։ Պատրաստությամբ նույնպիսի բարձր մակարդակ ապահովեցին նաև Պաշտպանության բանակի հյուսիսային և հյուսիսարևելյան ուղություններում տեղակայված զորամասերը։ Չնայած ապրիլյան դիմակայությամբ ու հակառակորդի մշտական սադրիչ քայլերին, վերջիններս կարողացել են նաև կյանքի կոչել ծրագրային բոլոր գործընթացները, որոնք նախատեսված են եղել անձնակազմի պատրաստության ընդհանուր մակարդակը էլ ավելի կատարելագործելու համար։ Ռազմականությունում և մարտավարությունում և տանկային ՀՄՄ-ների ռազմականությունները և մարտավարություն մեքենավարումները ընդանում են նորմալ և բավականին գնահատականները լավ են։ Տարվա ընթացքում իրականացվել են անձնակազմի ուսուցման, նրանց մասնագիտական գիտելիքների կատարելագործման և բարոյահոգեբանական դաստիարակության ուղղված հսկայական աշխատանքներ, որոնք թույլ են տալիս եզրակացնելու, որ պաշտպանության բանակը մարտունակ է և այսուհետ նույնպես պատրաստ է կատարելու իր առջև դրված բոլոր մարտական խնդիրները։ թվականի դեկտեմբերի 19-ին կապիտան հրետանավոր Նապոլեոն Բոնապարտի խիզախ նախաձեռնության արդյունքում ֆրանսիական հեղափոխական բանակի ստորաբաժանումներն ազատագրեցին անգլիացիների կողմից գրավված Տուլոն ամրոցը։ Այդ ռազմական գործողության համար ապագա կայսրին շնորվեց բրիգադի գեներալի կոչումը։ 75 տարի առաջ 1941 թվականին, այն բանից հետո, երբ ձախողվեց Մոսկվային տիրանալու ռազմական գործողությունը, Ադոլֆ Հիտլերն անձամբ ստանձնեց գերմանական զորքերի հրամանատարությունը։ 1994 թվականի դեկտեմբերի 20-ին Պլեսեցկ զորավարժանում իրականացվեց ռուսական Տոպոլ M նոր սերնդի միջմայրցամաքային հրթիռի առաջին փորձնական մեկնարկը։
120 տարի առաջ 1896 թվականի դեկտեմբերի 21-ին ծնվեց հանճարեղ զորավար, խորհրդային միության եւ Լեհաստանի մարշալ, խորհրդային միության կրկնակի հերոս Կոնստանտին Ռակասովսկին։ Մոսկվայում կայացած մեծ հաղթանակի շքերթն ընդունում էր մարշալ Գեորգի Ժուկովը, իսկ հրամանատարն ինքը Ռակասովսկին էր։ 1955 թվականի դեկտեմբերի 21-ին է մահացել հայ մեծագույն պետական, ռազմական եւ քաղաքական գործիչներից մեկը՝ ազգային ազատագրական պայքարի երախտավոր Գարեգին Նժդեհը։ 1982 թվականի դեկտեմբերի 21-ին է կայացել Մի-28 ուղղաթիռի առաջին թռիչքը։ Տասնյակ տարիների ընթացքում ուղղաթիռը կատարելագործվել է եւ այսօր դրանից կան նաեւ հայկական բանակի ռազմաօթային ուժերի տրամադրության ներքո։ 25 տարի առաջ 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմաաթայում Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Մոլդովայի, Ռուսաստանի, Տաջիկստանի, Թուրքմենստանի, Ուզբեկստանի, Ուկրաինայի եւ Ադրբեջանի ղեկավարները ստորագրեցին անկախ պետությունների համագործակցության մասին հռչակագիրը։ Համագործակցության մայրաքաղաքը ընտրվեց Մինսկը։ 1790 թվականի դեկտեմբերի 22-ին ռուս-թուրքական պատերազմի ընթացքում ռուսական կայսրության զորքերը Ալեքսանդր Սուվորովի հրամանատարությամբ սկսեցին Իզմայիլ քաղաքի պաշարումը, որտեղ կենտրոնացված էին Օսմանյան կայսրության մեծականակ զորքեր։ 1942 թվականի դեկտեմբերի 22-ին հայրենական մեծ պատերազմի ժամանակ ստեղծված խորհրդային առաջին պարգևները եղան Լենինգրադի պաշտպանության համար, Օդեսայի պաշտպանության համար, Սևաստոպոլի պաշտպանության համար, Ստալինգրադի պաշտպանության համար մեդալները։ 2013 թվականի դեկտեմբերի 23-ին վախճանվեց սոցիալիստական աշխատանքի կրկնակի հերոս, Ռուսաստանի հերոս գեներալ լեյտենանտ Միխայիլ Կալաշնիկովը։ Ներկայումս արտադրված է ավելի քան 100 միլիոն միավոր Կալաշնիկով ինքնաձիգ։ Գինեսի ռեկորդների գրքում գրանցված այս ինքնաձիգով համալրված են աշխարհի 82 երկրների զինված ուժեր։ «Ես ստեղծել եմ ինքնաձիգ հայրենիքիս պաշտպանության համար», ասել է Կալաշնիկովը։ 1979 թվականի դեկտեմբերի 24-ին խորհրդային միությունն Աֆղանստանում սկսեց զորքերի կենտրոնացումը։ 3 օր անց Ալֆա Ջոկատը Քաբուլում գրոհեց նախագահական նստավայրը։ Թիկնազորի հետ ոչնչացվեց Աֆղանստանի առաջնորդ Խաֆիզուլա Ամինը, իշխանության անցավ Բաբրակ Քարմալը։ 1920 թվականի դեկտեմբերի 25-ին Տաթևի վանքում հրավիրվեց համազանգեզուրյան առաջին համագումարը, որտեղ որոշվեց Զանգեզուրը ժամանակավորապես հռչակել անկախ պետություն Լեռնահայաստան։ Գարեգին Նժդեհը դարձավ Սյունիքի սպալապետ։ թվականի հունվարի 9-ին Հանրապետությունում կմեկնարկի ձմեռային զորակոչը։ Այդ գործընթացի շրջանակում նախատեսված են մի շարք փոփոխություններ։ Դրանցից կարելի է առանձնացնել հատկապես վիճակահանության կարգին, զորակոչիկների ծառայության վայրի նշանակմանը և Հանրապետական կենտրոնական հավաքականում զորակոչիկների հանդերձավորմանն առնչվող փոփոխությունները։ Ձմեռային զորակոչի ընթացքում կներդրվեն նոր մոտեցումներ, կլինեն վիճակահանության գործընթացի փոփոխություններ ու նոր շեշտադրումներ։ Այսպես, Հանրապետական կենտրոնական հավաքակայանում զորակոչիկները ևս մեկ անգամ կանցնեն բուժզննում ֆլյուորոգրաֆիկ հետազոտություն, կստուգվեն նրանց առողջական վիճակի վերաբերյալ ներկայացված փաստաթղթերը և դրանցում առկա գրառումների լիարժեքությունը։ Այնուհետև զորակոչիկները կդասակարգվեն ըստ կատեգորիաների համապատասխան տարբերանշաններով։ Ա ընդհանուր հիմունքներով զորակոչվողներ, Ա բնակության վայրին մոտ, մասնավորապես զորակոչիկի հաշվառման վայրից մինչև 150 կմ տեղակայված զորամասում ծառայելու օրենքով սահմանված արտոնությունից օգտվողներ, Վ պաշտպանության նախարարության պատվերով նախազորակոչային տարիքում զինվորական մասնագիտություն ստացած դոսաֆի դասընթացներն ավարտած վարորդներ, Մ պաշտպանության նախարարության պատվերով նախազորակոչային տարիքում զինվորական մասնագիտություն ստացած մեխանիկ վարորդներ և ռադիոհեռագրավարներ։ Իսկ ովքեր են օրենքով սահմանված արտոնությունից օգտվող զորակոչիկները, նրանք են միայնակ և տարիքային կենսաթոշակի անցած կամ երրորդ խմբի հաշմանդամ հոր կամ մոր միակ զավակ հանդիսացող զորակոչիկները, Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության, զինված ուժերում և այլ զորքերում ծառայության ընթացքում
ինչպես նաև միջազգային պայմանագրերով Հայաստանի Հանրապետությունում տեղակայված օտարերկրյա պետությունների զինվորական ստորաբաժանումներում ծառայողական պարտականություններ կատարելիս զոհված հայր, մայր, քույր կամ եղբայր ունեցող զորակոչիկները, երկկողմանի ծնողազուրկ զորակոչիկները, ինչպես նաև միակողմանի ծնողազուրկ այն զորակոչիկները, որոնք չունեն չափահաս քույր կամ եղբայր, ամուսնացած և 1 երեխա ունեցող զորակոչիկները. Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության մարտական գործողությունների ընթացքում առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամ դարձած հայր, մայր, քույր կամ եղբայր ունեցող զորակոչիկները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և այլ զորքերում ծառայության ընթացքում առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամ դարձած հայր, մայր, քույր կամ եղբայր ունեցող զորակոչիկները, եթե նրանք հանդիսանում են ընտանիքի միակ զավակը. Արտոնությունները տարբեր են դասակարգման տարբերանշանները եւս, հենց այս փուլում էլ ձմեռային զորակոչի կարևոր փոփոխություններից մեկն է։ Այսուհետև հիմք ընդունելով զորակոչիկի լրիվ պիտանելիությունը զինվորական ծառայությանը, նրա գիտելիքներն ու ունակությունները ուսումնական զորամասերի համար ընտրված զորակոչիկները կդասակարգվեն ըստ հումանիտար եւ տեխնիկական կրթական ուղղությունների, ստանալով հետեւյալ տարբերանշանները. ՈՒՀ ուսումնական հումանիտար, ՈՒՏ ուսումնական տեխնիկական, ՈՒԽ ուսումնական խոհարար եւ ՈՎ ուսումնական ուժակուտակչագործ վարպետ։ Զորակոչիկների ընտրություն կկատարվի նաեւ պատվո-պահակային վաշտի եւ հատուկ նշանակության ստորաբաժանումների համար, կառանձնացվեն նաեւ երաժիշտ մասնագետները։ Գլխավոր փոփոխություններից մեկն էլ զորակոչիկների հանդերձավորումն է հանրապետական հավաքականում։ Նպատակը մրցակցության դեպքերի նվազեցումն է։ Մինչ զորակոչիկները կստանան զինվորական հանդերձանքը, նրանց ծնողներին ու հարազատներին ռազմական ոստիկանության ներկայացուցիչները կենտրոնական հավաքականի անցագրային կետից կուղեկցեն հատուկ սպասասրահ, որտեղից էլ զորակոչիկների հարազատները տեսադիտարկման համակարգի միջոցով կհետևեն վիճակահանության գործընթացին։ Արդարության ու թափանցիկության սկզբունքով յուրաքանչյուր զորակոչիկ վիճակահանության թմբուկից կհանի 1 թերթիկ, որի մեջ նշված կլինի այն զորամասի համարը եւ տեղակայման վայրը, որտեղ նա պետք է անցկացնի ժամկետային ծառայությունը։ Ընտրությունը կատարելուց հետո նախքան մեկնումը համապատասխան զորամաս, զորակոչիկը հավաքականի սպասասրահում գտնվող իր հարազատներին նաեւ հրաժեշտ տալու հնարավորություն կունենա։ Հովանես Պարաշյան, Զինուշ։ Արցախյան պատերազմի տարիներին, երբ մարտեր էին ընթանում նաև Հայաստանի ու Ադրբեջանի սահմանագծի տարբեր ուղություններով, տեղադրվել են ականներ, որոնց մասին քարտեզներ չկան կամ չեն պահպանվել։ Հետևաբար այդ տարածքները պատուհաս են դարձել սահմանամերձ համայնքների համար։ Տավուշի, Սյունիքի, Վայոցձորի և Գեղարքունիքի մարզերը համարվում են Հայաստանի ականային վտանգի ենթակա տարածքներ։ Սա է պատճառը, որ հայ մասնագետներն իրականացնում են իրազեկման և ականազերծման ինտենսիվ աշխատանքներ։ Այս տեսաֆիլմ նորինակ է եւ ուսումնասիրություն, թե ինչ է կատարվում սահմանամերձ գյուղերում, ինչ դեպքեր են գրանցվել եւ ինչպես են խուսափել անցանկալի հետևանքներից։ Սա դեկորային ականն է, օգզեմ 72 հակահետևակային ականն է։ Լարը քաշված է, կփար լարին, իսկ դուրս է գալիս պայթունատերին։ Հայաստանի հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի ներկայացուցիչները Հանրապետության մարզերում ու մայրաքաղաքում հանդիպումներ են ունենում զինխեքների հետ, ներկայացնում ականային վտանգն ու դրանցից խուսափելու հնարավոր տարբերակները։ Տարեվերջյան հանդիպումը Լոռու մարզում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում են հավաքվել մարզի ուսուցիչները լսելու մասնագետների խորհուրդներն ու ծանոթանալու վիճակագրական տվյալներին։ Ծրագիրը իր մեջ ներառում է 5 տեսակի պաստառների պատրաստում, ինչպես նաև բուկլետների պատրաստում, որոնք ծրվելու են դպրոցներով, Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներում, ինչպես նաև ուսանողության շրջանում, բացի այդ նաև իրականացնում ենք ականային վտանգի իրազեկման դասընթացներ։ Այս ամենը պետք է փոխանցել աշակերտներին, որպեսզի ականապատ տարածքներում չհայտնվեն, հանդիպած պայթուցիկների մասին էլ տեղեկացնեն իրավապահներին կամ զանգահարեն թեժգից։ Այս ծրագիրը մենք կտեղայնացնենք, շարունակական կլինի անպայման, արդեն մենք կխնդրենք մեր ընկերներին այս նույն դասընթացները, այս նույն ուսուցումը դպրոցներում կանենք։ Հայաստանի հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի ներկայացուցիչները հյուրերին ներկայացրին աշխարհում և Հայաստանում գրանցված թվային տվյալներն ու այն հիմնական մարզերն ու տարածքները, որոնք ականապատ են և կարող են դժբախտ պատահարների պատճառ դառնալ։
Our main goal of the assistant to Armenia. Ճապոնիան մեծ ուշադրություն է դարձնում Հայաստանի Հանրապետությունում սոցիալական և տնտեսական ծրագրերի իրականացմանը, որոնցից մեկն էլ սա է։ Որքան հնարավոր է մենք կշարունակենք աջակցել այսպիսի ծրագրերին։ Ծրագիրը ֆինանսավորում է Ճապոնիայի կառավարությունը, հայ մասնագետները մշտապես ուսումնասիրում են ահազանգերն ու զննում կասկածելի տարածքները, վնասազերծելով պայթուցիկներն ու անվտանգ դարձնելով գյուղերին մերձակա հողատարածքները։ Դավիթ Դավթյան, Ռոմեն Ծատուրյան, Զինուշ։ Այս շաբաթ ավարտվեց ունիվերսիադան, այն նախաձեռնել էր հայ-ռուսական սլավոնական համալսարանը։ Մարզական, մշակութային, ինտելեկտուալ ու միջբուհական մրցույթին մասնակցել են նաև Պաշտպանության նախարարության ռազմաուսումնական հաստատությունների կուրսանտները։ Ազգի ու պետության ապագան երիտասարդ ծերունն է։ Ահա թե ինչու անհրաժեշտ է մեծ ուշադրություն դարձնել սերնդի ճիշտ դաստիարակությանը, հարկի օգնել և ուղղորդել երիտասարդներին։ Հենց այս նպատակին, ինչպես նաև բանակհասարակություն կապի ամրապնդմանն է միտված միջբուհական ունիվերսիադան։ Ստուգատեսին ներգրաված էին նաև Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական և Մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանների կուրսանտները։ Միջբուհական մարզամշակութային և ինտելեկտուալ ունիվերսիադան համախմբել էր Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիական և ռազմական բարձրագույն ուսումնական հաստատությունների հանրությանը, ինքնադրսևորվելու և իրենց ստեղծագործական ու մարզական կարողությունները ներկայացնելու հնարավորություն ընձեռելով։ Ծրագրի նպատակն էր ստեղծել հատուկ բարեկամական և մրցակցային մթնոլորտ, որի շրջանակում ուսանողներն ու կուրսանտները ծանոթանում և շփվում են միմյանց հետ, մասնակցում մշակութային, մարզական և ինտելեկտուալ մրցույթների։ Ի դեպ, ունիվերսիադան այս տարի նվիրված էր Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին և կրում էր ազգ բանակ խորագիրը։ Մրցույթներն անցկացվեցին հետևյալուղություններով՝ մարզական, որը ներառում էր ֆուտբոլ, բասկետբոլ, հրաձգություն, սեղանի թենիս, շախմատ, մշակութային, այդ թվում երգ, պար, ուրախների և հնարամիտների ակումբ, սոցիալական տեսահոլովակ, թատրոն և ինտելեկտուալ մրցույթ, ինչ որտեղ երբ խաղի միջոցով։ Ունիվերսիադայի կազմակերպիչները վստահ են, որ այսպիսի ծրագրերը երիտասարդների շրջանում նպաստում են առողջ ապրելակերպի ձևավորմանը, մշակութային արժեքների տարածմանը, ազգային ոգով սերունդ կրթելուն և հայրենասիրության ամրապնդմանը։ Զավեն Մաթևոսյան, Ռոմեն Ծատուրյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Տարին երկու անգամ անցկացվող զորակոչի շրջանակում զինված ուժերի ուսումնական զորամասերը համալրած նորակոչիկներն անցնում են ուսումնական գործընթացի միջով, նրանք յուրացնում են համապատասխան մասնագիտական առանձնահատկությունները, սերտում զինվորական գործի այբ ու բենը, այնուհետև ուսումնառությունից հետո ծառայությունը շարունակում այլ զորամասերում։ Այս շաբաթ զորամասեր են մեկնել 2016-ի վերջին կուրսանտները։ Կարեն Կարապետյանի կյանքը վերջին ամիսներին փոխվեց, Մելիք գյուղի դպրոցականն ամրանը զորակոչվեց, համազգես ստացավ ու գյուղի պատանուց դարձավ հայրենիքի զինվոր։ Հիմա կուրսանտ է հակաօդային պաշտպանության ապագա երաշխավորներից մեկը։ Շատ ջանասիրաբար մեր մեթոդիստների հետ պատրաստվել ենք որպես հոբ մասնագետ և պատրաստ ենք մեր հայրենիքի սահմանները պահել։ Կարենի և զորամասի մյուս զինծառայողների համար տարեվերջը նշանավորվեց մի քանի իրադարձություններով։ Ամանորին ընդառաջ ավարտում են ուսումնական դասերն ու քննաշրջանը, իսկ նոր տարին որպես մասնագետներ դիմավորելու են նոր զորամասում։ Շնորհակալ Դեղաճյան, ապրես, որ դարձար հակատային պաշտպանության զինվոր։ Բայց առաջին ուսումնական զորամասերում կուրսանտների ամփոփիչ միջոցառումն է, մեկ հարկի ներքո և վերջին ցուցումները ստանալով զինծառայողները պատրաստվում են տեղափոխվել իրենց հետագա ծառայության վայրերը։ Ողջույնի խոսքով ու իր փորձը պատմելով իր գործի շարունակողներին մասնագիտական խորհուրդներ է տալիս Գևորգը, ապրիլյան քառորդյա պատերազմի օրերին զինվոր էր ու խոցեց հակառակորդի ուղղաթիռը։ Պատմում է, ինչպես է եղել միաժամանակ կուրսանտներին հորդորում, որ վստահ լինեն իրենց ուժերի և հաղթանակի վրա։ Ցանկանում եմ, որ ծառայեն, վերադառնան իրենց ընտանիքներին և յուրաքանչյուր ծնողի համար իր տղան ծնված օրվանից արդեն հերոս է և թող տենց էլ վերադառնան առողջ իրենց ծնողներին։
Cursantneri թողարկումը նաև իրադարձային էր Գևորգ Մանուկյանի համար, նա այսուհետև զորամասի պատվավոր զինվոր է, գրառումների գրքում իր մակագրությամբ և հերոսի անկյունում իր լուսանկարով, որ կրտսեր զինվորներն են փակցնում։ Անձնակազմին ողջունեց ու բարի ծառայություն մաղթեց զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի պետը, գնդապետ Արմեն Վարդանյանը, ներկայացրեց հակաօդային պաշտպանության հերոսներին ու հերոսությունները, զորատեսակի կարևորությունն ու պատասխանատվությունը։ Համոզված եմ, յուրաքանչյուրը ձեզանից պատրաստ է այսօր ավելի մեծ, ավելի լավ սխրան գործելու։ Զինծառայողները շուտով կհեռանան ուսումնական զորամասի, ձմեռային զորակոչի ընթացքում կգան հայրենիքի նոր պաշտպանները և նոր տարում նոր եռանդով կհամալրեն հայկական բանակի շարքերը, որպես օթային տարածքի պահապաններ։ Դավիթ Դավթյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Եթերում Զինուշ հեռուստացրագրի իրակնորյա թողարկումներ այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։